Ես արգելի հայրենակիցները, այսօր հայ ժողովրդի համար երաթոն է, երաթոն, որովհետև մայիս ամիսը առանձնահատուկ խորհուրդ ունի մեր տոնացույցի մեջ, հաղթանակների ամիսը, մենք միշտ մեր պատմության ընթացքում այս ամսում է, որ ճակատագրի բերումով, թե իրադարձությունների զարգացման ընթացքում ունեցել ենք հաջողություններ, պահպանել ենք մեր ինքնությունը, պահպանել ենք մեր հավատքը, հաղթանակներ ենք տարել և մեր ծնողների, մեր մեծերի, մեր պապերի սխրագործությունները նախկինում կատարած իրենց արտացոլումն են ստացել այսօրվա մեր հայ ժողովրդի նորօրյա պատմության մեջ, մենք կարողացանք այդ օրը ազատագրել հայոց հինավուրց քաղաք Շուշին և դրանով իսկ ստեղծել պաշտպանության բանակի բանակը և նրա կայացումը և զարգացումը։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ Շուշին մեր արցախյան գոյապայքարում առանձնահատուկ դերակատարություն ունի, Շուշիով մենք ցույց տվեցինք հայ ժողովրդի միասնությունը, ցույց տվեցինք հայ ժողովրդի դարերով ռազմական գիտության մոտ կանգնած լինելը, մենք գիտեք, որ չափազանց դժվար ժամանակներ և դժվար պայմաններում ենք միշտ պայքարել և պաշտպանել ինքներս մեզ և ստիպված ենք եղել ռազմական գիտությանը մոտ լինել և Շուշի օպերացիան, որը որ իրականացվեց ազատագրման համար, ցույց տվեց, թե ինչպիսինն է մեր հայ հրամանատարը իր անձնական օրինակով, ինչպիսինն է մեր հայ զինվորը իր անձնորացության և նվիրումով և պատմական առաքելությունն ենք իրականացրեցինք և միջազգային առումով ցույց տալով հայ ժողովրդի դերն ու նշանակությունը այս երկրագնդի վրա և պատմական առումով վերականգնելով մեր տիրապետումը մեր հայոց հինավուրց քաղաքի վրա, միացումը մայր Հայաստանին, ռազմական առումով տիրապետել այն բոլոր բարձրավանդակներին, որոնցից ավելի դյուրին կլիներ ղեկավարումը և դյուրին կլիներ պաշտպանումը, պաշտպանությունը, անվտանգությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի։ Վերջո Շուշիի ազատագրմամբ մենք կարողացանք այն պատմական անարդարությունները, որոնք որ եղել են խորհրդային միության ժամանակ Ադրբեջանի Հանրապետության կողմնակալ քաղաքականության շնորհիվ Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաքից և շրջկենտրոններից դուրս եկող բոլոր մայրուղիները, ճանապարհները, ենթակառույցները անցնում էին ադրբեջանական բնակավայրերով և մենք ինքնորոշման սկզբնական տարիներին չափազանց դժվար էր իրականացնել և ղեկավարումը և ընդհանուր առմամբ կյանքն ու գործունեությունը Արցախում։ Եվ մենք ստիպված էինք այդ արագ կերպով ստեղծված ռազմական հենակետերը և նրանց շուրջը գոյություն ունեցող կրակակետերը ոչնչացնելու և ազատ այսպես տարածություն ստեղծելու Արցախում արարելու և գոյատևելու համար։ Նաև կարևորում եմ պաշտպանության բանակի և նաև երկրապահների օրը, որովհետև մայիսի 9-ը պաշտպանության բանակի օրն է, ըստ տարեկան տոների այն լինում է կամ կազմավորման, կամ մարտական հերթապահության ստանձման, կամ որևիցե մի խոշոր ճակատամարտի նշանավորումը, որևիցե խոշոր ճակատամարտի Շուշին, այդ խոշոր ճակատամարտն է։ Վերջո նաև այդ օրը մեր երկրապահ կամավորականների միության օրն է, որովհետև հայոց պայքարում կամավորական շարժումը, ինքնագիտակցությունը, անձնական նվիրումը շատ մեծ դեր է կատարել և գտնում եմ, որ այդ օրը նշել որպես կամավորական շարժման, այդպես հավաքական ուժ երկրապահ կամավորականների օրը անչափ կարևոր է։ Ես շնորհավորում եմ մեզ բոլորիս և որպես այդ ռազմական գերատեսչության ղեկավար և կանգնած բանակի կազմավորման ակունքներում և հպարտություն եմ ապրում մեր ժողովրդի հետ միասին և նաև պարտավորվում, որ մենք ամեն ինչ անելու ենք ժողովրդի հետ միասին մեր անվտանգությունն ապահովելու։ Նախարար, վերջին շրջանում բավականին տևական ժամանակ է ադրբեջանական կողմից կարծես թե չեն հնչում հա Ղարաբաղյան խնդիրը ռազմական ճանապարհով լուծելու սպառնալիքներ, դուք կարծում եք դա այսպես բլեֆ էր, որ նախորդ տարիներին պաշտոնական Բաքուն փորձում էր կյանքի կոչել և հիմա հրաժարվել է այդ քայլից։ Չեմ կարծում, թե նրանք սկսած այդ գործընթացը գործընթացից հրաժարվել են, տեղը որ գա իրենք նորից շարունակելու են, այն ազդեցությունը և գաղափարական և նաև ռազմական թվական այսպես
գերակշռություն ունենալու, որ իրենք օգտագործել են, մանավանդ դա օգտագործել են բանակցային գործընթացի շրջանակներում միակ օմանի ազդեցություն ունենալու համար, արդեն անցել է բոլոր այն չափերը, որոնք որ կարող էին լինել։ Դա կոնկրետ կարծում եմ, որ նրանք լուրջ պատրաստում են մարտական գործողությունների, իսկ մենք էլ նույնպես լուրջ պատրաստում ենք մեր հայրենիքը պաշտպանելու։ Իսկ այն ամենայնիվ այնով ձերբերված ողելի պաշտպանության համար այսօր ի՞նչ քայլեր պետք է ձեռնարկենք։ Ի՞նչ այդ ունով